Սկզբանե ուզում եմ ասել, որ որևէ կառավարություն, այդ թվում Հայաստանի կառավարությունը, չի ցանկանում որևէ սակագնի բարձացում։ Սակայն կառավարությունը պարտավոր է հաշվի նստել օբյեկտիվ իրողությունների հետ, որոնք հաճախ էյապես տարբերում են դրանց մասին հասարակական ընկալումներից։ Հասարակությունում տարածված է այն մտահոգությունը, որ էլեկտրաէներգիայի սակագնի բարձացումը պայմանավորված է բաշխիջ ցանցերում առկա չարաշահումներով, ժողովրդական լեզվով ասած, թալանով։ Չեմ բացառում, որ չարաշահումներ եղել են, բայց ուզում եմ ամենայն պատասխանատվությամբ հայտարարել, որ անկախ նրանից, թե ինչպիսի և ինչ չափերի չարաշահումներ կարող են լինել ընկերությունում, նրանցից ոչ մի լումա չի հաշվարկվել սակագնի մեջ։ Օրինակ, հանձնաժողովն իր գործառույթների շրջանակներում ուսումնասիրում է ընկերության բոլոր գնումները և շուկայական գների ցանկացած շեղում հայտնաբերելու դեպքում կրճատում է այդ ծախսերը, թույլ չտալով, որ ընկերությունը բարդի այդ բեռը սպառողի ուսերին։ Միայն 2007 թվականից առ այսօր հանձնաժողովի կողմից այդ հիմքով չընդունված գումարը կազմել է ավելի քան 22 միլիարդ դրամ, կամ ընկերության կողմից կատարված ներդրումների 20%-ը։ Մեկ այլ օրինակ, սպառողի և տեսուչի միջև հանցավոր համաձայնության հետևանքով առաջացած կորուստները ևս չեն ընդգրկում սակագնի հաշվարկում։ Վատ կառավարումից գոխող նման չարաշահումներից տուժել են ոչ թե սպառողը, այլ ընկերության սեփականատերը, քանի որ նվազել է իր շահույթը, իսկ շահույթի նվազումը երբեք չի դրվել սակագնի բարձրացման հիմքում։ Մեկ այլ մտայնություն կապված ճոխության հետ, երբ ընկերությունը շրայլորեն ծախսում է թանկարժեք մեքենաների, ճոխ բնակարանների և առանձնատների վարձակալության վրա, վճարում է անիմը բարձր աշխատավարձ ղեկավար կազմին։ Այս դեպքում ևս պատասխանատու հայտարարում եմ, որ սակագնի հաշվարկի ժամանակ հանձնաժողովը մշտապես կրճատել է բոլոր նման ծախսերը։ Օրինակ, առանձնատների և բնակարանների վարձակալության գումարը սակագնում հաշվարկվել է 0 դրամով, իսկ մեքենաների վրա ծախսված գումարը նվազեցվել է 3 անգամ։ Բնական հարց է ծակում, իսկ ինչու է բարձրացել սակագինը։ Դրա համար առկա է 3 հիմնական պատճառ։ Առաջին պատճառը վերջին տարիների սակավաճառությունն էր։ Երկրորդ պատճառը ատոմականի տուրբինի չպլանավորված կանգառն էր 2013 թվականի դեկտեմբերին, որը տևել էր 88 օր։ Երրորդ հիմնական պատճառը վերջին 3 տարում ազգային արժույթի շուրջ 20%-ով արժեզրկումն է։ Բնականաբար դա ևս ազդել է արտադրված էլեկտրաէներգիայի ինքնարժեքի վրա։ Այսպիսով, որքան էլ անցանկալի լինի արձանագրել համակարգունի վնասներ, որոնք պայմանավորված են օբյեկտիվ գործոններով, ընդունված է, որ օբյեկտիվ գործոններով պայմանավորված վնասները փոխհատուցվում են սակագնի փոփոխության կամ պետական սուբսիդիայի միջոցով։ Մենք հնարավոր չենք համարել համատարած սուբսիդիայի տարբերակը, համարելով, որ այն կարող է օգտագործվել միայն թիրախային, սոցիալապես անապահով խմբերի համար։ Այս խմբերին աջակցության մասին որոշման նախագիծն է, որ այսօր առաջարկում եմ մտցնել արտահերթ որակարգ։ Մինչև որոշման բովանդակության հասնելը, սակայն հարկ է անդրադառնալ հետևյալ հարցադրմանը. Իսկ ինչ վտանգներ կարող են ծագել, եթե սակագները չբարձրանան և էներգետիկ համագարկի օբյեկտիվ վնասները չփոխհատուցվեն։ Եթե նշված վնասները չփոխհատուցվեն, ապա ընկերությունը կշարունակի չվճարել արտադրող կայաններին։ Արդյունքում կունենանք շղթայական ռեակցիա, որը տնտեսության վրա կունենա անդառնալի հետևանքներ։ Այսօր անցյալում թվացող հովհարային անջատումները շատ արագ կդառնան առօրյա։ Մեր հաշվարկները ցույց են տալիս, որ էլեկտրաէներգիայի սակագինը բարձրանալու արդյունքում յուրաքանչյուր ընտանիքի համար միջին ամսական լրացուցիչ ծախսը միայն էլեկտրաէներգիայի սպառման պայմանավորված կկազմի շուրջ 1400 դրամ։ Քանի որ յուրաքանչյուր ընտանիք միջին ամսական փաստացի սպառում է 200 կիլովատժամ էլեկտրաէներգիա, այդ պատճառով Հանրապետության նախագահի հետ խորհրդակցելով մենք նախապատրաստել ենք որոշում,
որով սոցիալապես անապահով շուրջ 105,000 ընտանիքների կամ շուրջ 400,000 անձանց համար առաջարկվում է ընտանիքի կենսամակարդակի բարձրացման ուղղված նպաստի չափը բարձրացնելով տարեկան 24,000 դրամի չափով։ Այսպիսով, սոցիալապես անապահով խավի համար սակագնի բարձրացման հետևանքները մեղմելու համար կառավարությունը տարեկան կհատկացնի ավելի քան 2.5 միլիարդ դրամ։ Միևնույն ժամանակ, մեր մտահոգության առարկա միայն անապահով խավերը չեն, այլ ցանկացած մեր քաղաքացի, որի կենսամակարդակի պահպանումը մեզ համար կարևորագույն խնդիր է։ Տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովը պետք է իր ամենօրյա ուշադրության կենտրոնում պահի սակագնի բարձրացման պատրվակով սպառողական ապրանքների գների անիմն բարձրացման փորձերը անմիջապես միջնարկելով խիստ միջոցառումներ դրանք կանխելու համար։ Ամփոփելով խոսքս, ուզում եմ շեշտել էներգետիկ համակարգում մեր առջև ծառացած խնդիրները բազմաթիվ են։ Կառավարությունը ներկայումս մշակում է էներգետիկ համակարգի զարգացման երկարաժամկետ և համապարփակ ռազմավարական ծրագիրը, որը շուտով կներկայացվի հանրության դատին։ Այս կառավարական փաստաթղթի շուրջ պատրաստ եմ աշխատել ցանկացած քաղաքական կամ հասարակական ուժի հետ, անկախ կառավարության վերաբերյալ իրենց դիրքորոշումներից։ Եվ ես խնդրում եմ բոլոր նախարարներին, գերատեսչության ղեկավարներին այս տեսակետը նաև փոխանցել ձեր աշխատակազմերին։ Այս որոշման նախագծով առաջարկվում է սոցիալապես անապահով շուրջ 105,000 ընտանիքների համար կամ շուրջ 400,000 անձանց համար ընտանիքի կենսամակարդակի բարձրացման ուղղված նպաստի ամսական չափը բարձրացնել 2,000 դրամով։ Ըստ էության բարձրացվում է ընտանեկան նպաստի բազային մասը 2,000 դրամով, սոցիալական նպաստը միայն տարեցներից բաղկացած ընտանիքների մասով, այսինքն միայն չափաստներից բաղկացած ընտանիքների մասով 2,000 դրամով, և երամսյակային հրատապօգնությունը 2,000 դրամով, որը տրամադրվում է անապահության գնահատման համակարգում հաշվառված, բայց ընտանեկան նպաստի իրավունք ձեռք չբերած ընտանիքներին։ Արդյունքում նպաստների միջին ամսական չափը կբարձրանա 2,000 դրամով, 30,350 դրամից դառնալով 32,350 դրամ, և տարվա կտրվածքով օգոստոս-դեկտեմբեր ամիսների համար լրացուցիչ պահանջվի այս դասերի համար 1 միլիարդից ավելի գումար։